Ուրեմն ինչ ունենք անելու հիմա։ Հիմա պիտի այս կապոտի տակ այսենց սաղ հեղուկով սենց սիրուն մաքրենք։ Չգիտեմ, ինչ ռուլավոյ կալոնկի յուղերից բռնած, տրավերսի սաղ սիրուն մաքրենք, որ ունենանք մաքուր կապոտ ու դրանից հետո մի հատ լվանք ու փչենք ստեղ։ Կապոտի տակ ուրիշ գույն ենք փչելու, սալոնը ուրիշ գույն ենք փչելու, ավտոն ուրիշ գույն ենք փչելու։ Ավտոն թարմացնելու ենք, լավ։ Ուրիշ բան չենք անելու ավտոյի հետ կապված։ Մնացածը նայեք։ Այսօր սկսել ենք ավտոյի կապոտի տակ մաքրել ու ներկել, որ պատրաստենք ավտոմեքենան հետագա գործողություններին, այսինքն մատորը տեղադրելուն, պրիմերկա անելուն ու տենանք ինչ ոնց է տեղավորվում շարժիչը։ Հիմա սենց Կարենի հետ զբաղված ենք կապոտի տակը մի քիչ ակուրատ միացնելուն։ Չգիտեմ սենց գույնը ոնց է երևում, բայց իրականում ինքը ավելի իհարկի է ու ավելի սիրուն է, հեն կար։ Շատ լավն է, ինքը։ Հիմա ինչ անում Կարենը, պրծել է սաղ արդեն, սաղ փչելու ինչ որ պետք է փչեր, փչել է, արդեն բալոնն է վերջի պրծցնում էլի։ Հա, ես էլ ասեմ, քանի որ մեր ավտոն դրիֆտի ավտո է, մենք չենք նայել, չենք ընկնում նրա հետևից, չգիտեմ, ավտոն ներք վերցնենք, որ փչենք պուլիզատորով բանով, կապոտի տակ է, այստեղ պետք է ընդամենը մի քիչ ակուրատնություն, մաքրություն, դրա համար առել ենք այս սենց լիքը բալոններ, այս սենց լիքը լվացել ենք, չէ, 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 մի փչի։ Լվացել ենք կապոտի տակ այս շումանիտով ու ազելիտով։ Հələ այս թե հանում եմ սերկ։ Հա, դավայ։ Հիմա արդեն ռասպակովկան գնաց, տզեց։ Նայ, այ, այ, այ դետալները հենց փոխվում է, ավելանում է, ապեր, լրիվ ուրիշ բան է դառնում։ Նայ, նայ, տզեց։ Ինձ որ դուր է գալի, չգիտեմ։ Գրեք կոմենտներում դուրն է գալիս է, առասարակ էս գույնը։ Հավանում եք էս գույնը, թե չէ։ Նայ, հետաքրքրացավ, չէ՞։ Նշեցի, սրանից հետո էլ գնում ենք արդեն մատորը հավաքելու։ Всё, գնացինք։ Ուրեմն այսօր երկրորդ օրն էր, որ աշխատում էինք BMW E36-ի վրա։ Այսօրվա պլանների մեջ մտնում էր կապոտի տակ ներկել, պատրաստել մատորի տեղադրման համար, ինչքան հնարավոր էր կուզովը պատրաստել ներկման համար, այսինքն թարմացնելու, գույնը մի քիչ փոխելու ենք, բայց էլի նույն նարնջագույնն է լինելու։ Արեթանք տենանք ուր է մատորը, ստե դե բանն է, այս արքա Աստվածային մեքենան։ Արքայի արքայից արքա մեքենան է, հա, աստվածային։ Էս է մատորը, իրականում տակից բացած է, տանելու ենք վալը պիտի հանենք մատորի վրից, թազա վալը դնենք, պրիմերկա անենք, սաղ անենք, թազա կլադիշները դնենք, փակենք ու հետ բերենք ստե արդեն մտցնենք ավտոն ներս, մատորը պրիմերկա անելու։ Всё, գնացինք, հեսա բարձում ենք X-ը, մնացած կադրերը կտենանք։ Գոնե մի ասա բարձում ենք X-ը։ Խի։ Բա X-ը պիտի։ Արա մի երկու փողոց են կողմ։ Չէ, չտանենք ընդ նոր ավտոն բերենք։ Հա, դու բեր, մենք Մենք քաշում կբերենք։ Արա դե բերեմ մեջտեղը կային, այստեղ մարդկանց խանգարեմ, ախպեր։ Արի, արի, Լեռնիկ սարի։ Մի հատ ավտո եմ տեսել նորմալ, էս էլ Վայ, վայ։ Էս ա գայկազի օրտը թողել է։ Բայց հորս է, բան։ Էն ա։ Մեջքս շատ Ապա ա մի հատ ցավում։ էսի մեկը քաշեք։ Ես կքաշեմ, մի րոպե։ Քչոյ ոտը խանգարում է։ Էն որ ասում են Բեր։ կապած ա մի Մի րոպե, վախ։ սե։ Սենա Լավ, անդր։ ավտո չի մնում։ Սաղ ավտոները կերան, արա։ Ջան, մեկ այլ է։ Մեջը սես մանր խազը։ Քանի որ կլադիշ էր ֆրցել է, սենց մի հատ խնդրի առաջ էինք կանգնել, որ այդ ֆրցրած կլադիշի ստրուշկեքը մանր, սա կանալների մեջ է։ Հիմա երկու տարբերակ կա այդ խնդիրը լուծելու, տարբերակներից մեկը այնա, որ քանդենք լրիվ մոտորը, գալով կեքը հանենք, լրիվ մինչև վերջի բոլտը քանդենք, լվանք, հետ հավաքենք, բայց այդ տարբերակը համ շատ ժամանակատար է, համ ֆինանսատար է ավելի։ Մենք ընտրում ենք տարբերակ B-ն, բենզինով ինչքան հնարավոր է լվանալ, օդի, ինչ են ասում, փչիկ, օդի փչիկով, այ կոմպրեսատորով փչել, օդով ինչքան հնարավոր է հանել մեջից այս սրուշկեքը ու այդ ամեն ինչից հետո մոտորը երբ որ հավաքենք, վերջացնենք, տնենք մավտոյի վրան, խոտ ենք տալու, աշխատելու է մի կես ժամ, բարդալի պրամիվկա կլցնենք մոտորի մեջ, մոտորը մաքրող, 5 րոպե էլ տենց կաշխատի ու յուղը կդատարկենք, կլցնենք արդեն մի հատ էլ ենթադրում եմ հնարավոր է յուղ պրամիվկա անենք յուղով, բայց եթե չէ, կարող է այդ պահին զգանք, որ նորմալ է ու նորմալ յուղ լցնենք մեջ։ Հիմա գնում ենք կլադիշները ու վալը վերցնենք, գնանք մոտորի մոտ։ Այս պետք է այս պիստոլետը, այս սրանով որ բենզին լցնենք մեջը փչենք։ Էսի մեկ։ Ոյ, ծանր է։ BMW, BMW, նայ։ BMW։ Ոնց որ բանով էր քշում ինքը, BMW-ին անուն ա դնում։ Խի ախպեր։ Խեք սաղ BMW քշում ընկեր։ Ախպեր BMW խի եք Ուզում եք ապացուցեք, որ լավը չի։ BMW խի եք քշում ախպեր։ Բոլորը մեզանից վառված են։ Հիմա ինչ ենք անում ախպեր։ Կլադիշի պասելներն ենք դզում։ Տենանք ինչ ա դառնում, բենզին ենք բերել։ Պետք է լվանք, մեջից այսենց լիքը ստրուշկա կա, որ գտնում ենք, չգիտեմ կերևա թե չէ։ Չերևա։ Բան, էն Ու հələ հանում ենք, в общем, սենց պետք է օդով, պիստոլետով փչենք, մեջը լվանք ինչքան հնարավոր է, հավաքենք, հետո մի երկու անգամ շուշուտ յուղ փոխենք, որ դզվի։ Յա, զիբիլ վեդրոն ունտե ասա։ Ասենք ես նասոսը չեմ թողա տնես վրան, ասենց ասեմ։ Ստե նասոս գոյություն չունի։ Ընկեր, էսի կոնկրետ մոռացեք։ Հա, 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 ախպերս, համաձայն եմ։ Մենք պրոստը ուղղվելու հատկություն չունենք, ախպեր։ BMW։ Մի հատ ես էլի չափում ախպերս։ Իրենց գինա նստելու վրա, որ իմաստ չունի, բաժանում ես։ Մենակ սա այս ծակը դզելը մի 70-ից 100-ի կարծում է։ Ինչ ա որ սա։ Բլոկը Էլի սա շեյփը։